Այդ հարցը ինձ շատ է տալիս, ինչի վերջին։ Որովհետև ես տեղափոխվում եմ Հայաստան։ Ես մաղթում եմ, որ բոլորս, մի օր, բոլորս, ի վերջո, տեղափոխվենք մեր հայրենիք, որովհետև իրականում մենք այնտեղ անելիք ունենք, էլի, այստեղ ապրում ենք, բայց անելիքը այնտեղ է։ Իհարկե, շատ-շատ հայրենիքներ այստեղ ապրելով ավելի են անում, քան այնտեղ շատ ապրողներ, բայց և մի տեսակը պետք է լինի այնտեղ, որովհետև դրա անհրաժեշտությունը կա։ Ես ուզում եմ, որ Աղաբաբյան Նիկոլի վերադարձով Հայաստան նաև հետևորդներ լինեն, ճանապարհ բացող թող լինի Նիկոլը։ Տա Աստված, որ մենք թողնենք մեր այս առօրյա խնդիրները, անցնենք մեր պետականաշինության և հատկապես մշակութային դաշտը առողջացնելու գործին։ Այսօր երկակի զգացում ունեմ, մի կողմից ուրախ եմ, որ նման հայրենասեր անձնավորությունը գնում է Հայաստան ծավալելու շատ մեծ հայրենանվեր գործունեություն, մյուս կողմից մի փոքր տխրում եմ, որ անձնապես չեմ տեսնելու, բայց մաղթենք Նիկոլ Աղաբաբյանին հաջողություններ իր հայրենանվեր գործում և արվեստում ընդհանրապես։ Ես ինքս նկարչուհի եմ։ Շնորհակալ եմ նկարչին, վարպետին այս հրաշալի ստեղծագործության համար և շատ երջանիկ, որ արդեն իմն այս կտորը պետք է տանեմ, ունենամ։ Շնորհակալություն վարպետին։ Մի քիչ տխրեցի իհարկե, բայց քանի որ նա, այսինքն, վերադառնալու է հայրենիք, նաև ինչ-որ ոգևորվեցի, որովհետև կարծում եմ բոլոր հայերի մեջ կա վերադառնալու, գնալու և այնտեղ նորից շարունակելու իր արվեստը, իր մշակույթը տարածելու գործը։ Ես շատ ուրախ եմ, որ գնում եմ։ Ճիշտ ասած, Ամերիկա գալը քիչ ժամանակավոր է նաև իմ և իմ ընտանիքի համար, բայց մենք Հայաստանում անելիք ունենք և գնալ և այդ անելիքը անել մեր երկրում։ Ու բացի դա, ինձ համար առանց Հայաստանի ահագին դժվար է, դժվար է, ուղղակի դժվար է։ Այն էներգիան, որ ես ստանում եմ մեր հայրենիքից, ես որևէ տեղից չեմ ստանում։ Ամերիկան լավ երկիր է, լիքը լավ բաներ ունի և այլն, բայց ես Հայաստանն ավելի շատ եմ սիրում, առանց Հայաստան ինձ համար դժվար է։ Եվ բացի դա, իսկապես անելիք կա մեր հայրենիքում։